Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից նաց։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրից իր մեկ թոք շոուին։ 35-ամյա Ասիա Ամինասյանն ապրում է իր 6 զավակներից 5-ի հետ։ Արդեն 1 տարի է Ասիան իր անչափահաս երեխաների հետ կացարան է գտել Զատիկավանի տարածքի այս փոքրիկ տնակում։ Չստացված կապերի եւ դրանց արդյունքում ծնված երեխաների հայրերից միայն մեկի մասին Ասիան տեղեկություն ունի։ Ինչպես Ասիան է պնդում, նա հրաժարվել է նախկին կյանքից եւ ցանկանում է նոր կյանք սկսել, այս անգամ առանց տղամարդկանց։ Ինչու Ասիայի տղամարդիկ լքեցին նրան, որտեղ է նրա 6-րդ զավակը ու ինչի համար Ասիան չի կարողանում ներել հարազատ մորը, իմանաք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Աշխարից կտրված, բայց կիսաբաց լուսամուտների եթերում։ Նա այսօր այստեղ է դիմավորում ենք Ասիա Մինասյանին։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ 18 տարեկանում դուք որոշում եք, որ ամուսնանամ։ Ինչու՞։ Ինձ փախցրել են իմ կամքով, չեմ ամուսնացել։ Ամուսնացել եմ քաղաքի տղայի հետ, թեպետ ես գյուղի աղջիկ էի։ Որտեղ եք ծանոթացել, որտեղ փախցրեցին ձեզ։ Սադախլու եմ ծանոթացել, հետո փախցրեց Երևան։ Ինչ էիք անում այնտեղ, ապրում էիք։ Վեշայի կրում ապրում էինք Այրումում։ Ես, եղբայրս ու հայրս։ Աշխատում էի Սադախլում որպես բանվոր, օպտավոյ առևտուրներ էր անում։ Իր ապրանքները ես էի անցկացնում։ Տեսել, հավանել էր ու փախցրեց։ Ես ձեր ամուսնուն դեռ կվերադառնամ ու ամուսնությանը, տանը այդ ինչ իրավիճակ էր, որ դուք 18 տարեկանում ստիպված էիք բանվոր աշխատելու։ Դերա ջան, ճիշտն ասած, բանվոր աշխատել եմ 12 տարեկանից, 13 տարեկանից։ Եղբորս գործունը պահպանեմ, որովհետև ապաս դատված էր այդ վաղ մամա չունեինք։ Մայրիկ չունեիք, ինչ է նշանակում։ Ու բաժանված էին պապաս ու մամաս։ Ահա։ Հա, հայրիկի խնամքի տակ էիք դուք։ Հայրիկս դեռ դատված էր այդ ժամանակ։ Ահա։ 92 թվականից դատված էր պապաս։ Որ տարիքում է ձեզ մայրիկը թողել։ 7։ Դուք 7 տարեկան եք եղել։ 7 տարեկան եմ եղել։ Քանի երեխա եք եղել։ Ես 2 եղբայրս, փոքր ինձնից մեկը 4 տարեկան, մեկը 1 տարեկան այդտենց։ 3 երեխա են ունեցել ձեր ծնողները։ Հա, ես մամաս, մի աղջիկ, 2 տղա են ունեցել։ Որոնցից մեկին էիք դուք խնամում։ Մեկին էինք խնամում։ Մյուսն ուր էր։ Մյուսից, դե որ բաշխվել էին պապան ու մաման, մաման հետը տարել էր։ Միակ տղային էր տարել։ Տղայր տարել էր։ Ես ու աղբերս Ռուսաստան էինք ավել, ճիշտ որ բաժանվեցին, հայրիկս մեզ բերեց Հայաստան։ Ահա։ Բերեց Հայաստան, տենց մոտ մի տարի հետո, ինչ որ չեմ հիշում կոնկրետ գողություն էին արել, թե ինչ դատվեց։ Մենք մնացինք տատիկի խնամքի տակ։ Որքան ժամանակ չեք շփվել մայրիկի հետ, ինչքան ժամանակ չեք տեսել։ 12 տարի։ Հետո հայտնվեց։ Ես եմ գտեմ օրս։ Ամենից շատ խառն է ձեզ մոտ առաջին տղամարդը Արմանն էր։ Արմանն է իմ ամուսինը։ Ձեզ փախցրեց։ Փախցնել ոնա խափելով բերեց Երևան։ Իր մայրիկի հետ շատ մոտ էին, կիսուրս լավ անձնավորություն էր։ Մայրիկի հետ շատ մոտ էին, հետո տենց իրանց մեջ էին իրանք զրուցել, որ պիտի ինձի ոչ մի սիրողոստովանություն, ոչ մի բան, որ ես ուզում եմ որևէ բան, որովհետև լրիվ կարելի ասել երեխա եմ, ճիշտ 18-19 տարեկան եմ, բայց լրիվ ուղեղս հասունացած չէին, ես որպես տանկին չէին։ Տենց եկան մեր տուն, որս ասեց տանեմ աղջկանը, ցույց տամ մերոնց, մեր հարազատներին ծանոթացնեմ, բայց ամուսնություն, փախցնել կամ որևէ բան ոչ մի խոսակցություն չի եղել, տենց բերել այն ձի։ Դե բերեց ու մնացիք։ Ինչքան ժամանակ եք Արմանի հետ համատեղ ապրել։ Արմանի հետ ապրել եմ 4 տարի։ Ինչը ստիպեց ձեզ ընդհատել այդ տարիների ընթացքը։ Երբ որ կիսուրս գնաց Հայաստանից Պիտի Գորսկ, ինչ որ գումար աշխատելու աշխատանքի բանով, տենց մնացի կիսուրիս մոր հետ։ Կիսուրիս մայրը հենց առաջի ժամանակվանից չի ուզեցել, որ ես լինեմ իր թոռանկինը։ Այդ թոռան ինքը շատ էր սիրում, իր սիրելի թոռն էր։ Իսկ ձեր հարաբերությունները ո՞նց էր Արմանի հետ։ Շատ լավ։ Շատ։ Բայց ինչու եք որոշում բաժանվել։ Ես ասեմ, ջան։ Երբ ամուսինս գնար գործի, առավոտյան աշխատանքի, միջև տուն գալը կարելի էր ասել, ի՞նչ որ
Մի հատ աշխարից վերացած մարդ ես եղած կամ չեղած այդ տան մեջ։ Ասենք այն բանով, որ ես դաժե իրանք չունեի տուն մաքրելու, ոչ մի բան անելու, իր աչքին չերևա եմ ես։ Ու չեր թողա, այլաչ, իրոք չեր թողա, ոչ մի բան անելու, ասենք տուն մաքրել, աման լվալ, որև բան, իմ տան, տունն է, իմ տան հետ գործ չունեք։ Բայց երբ որ ամուսինս տուն էր գալի, կինդ ոչ մի բան չի արել, ոչ տունը մաքրել, ոչ ամանը արել։ Լավ, ամուսնու հետ հնարավոր չէր զրուցել, խոսել, ի վերջո տղամարդուց բաժանվել իր տատիկի պատճառով անլուրջ է։ Ապրել եմ երկար տարի, իրաջ, չեմ խոսացի, 4 տարի։ Մարդիկ 40 տարի են ապրում, ասում են երկար չի։ Չէ, այդ ինձ համար երկար էր, իրաջ, ասենք այնքան երկար էր, որ հղի կինը կարող էր քնել հատակին ինչ որ կրափատների վրա տեղաշուր լիներ։ Հագինը կարող էր խոսքենակ առանց փոշու, առանց որև բան երեխու կեղտոտ չորեր լվանար։ Հագի այսենց, ասենք այնենց կլիներ, որ հագյության ընդրածքում ես կին եմ, սյոտկի սարը ջրով կարող էի մի խոսքով, հասկանում եք։ Լավ, մենք Արմանի հետ էլ փորձեցինք զրուցել ու հասկանալ ինչ է տեղի ունեցել ձեր ընտանիքում, աթե ինչ պատասխանեց Արմանը կիսաբաց լուսամուտների հարցերին։ Մեղն ենք ապրել ժամանակին, բայց չի նշանակում, որ կարելի է երեխային վերցնել ու հեռանալ։ Ես ամուսնացած եմ, ունեմ 4 երեխա եւ նորմալ ապրում եմ։ Ես ընդհանրապես չեմ ուզում ընտանիքը կանգնեմ կամ քայքայեմ, ինքը թող գնա իր կյանքով ապրի։ Ինքը ունի, չգիտեմ, երևի 6 երեխա, հա, ու տարբեր ամուսիններից։ Միակ սխալը ինքն է, որ իմ երեխային ես չեմ տեսել։ Ես տեսել եմ երեխային վերջին անգամ 2007 թվականին։ Ես իմ երեխային վերջերս ասեցի աղջիկի, որ ասի երեխա է, մտանաս հասկանաս, հասկանաս կա, չէ արդեն ես չգիտեմ։ Եթե ես ռատն եմ, իրա 2-3 ամուսիններն են վարել, ոնց կարելա 6-7 երեխա ունենալ սիրեկաներից։ Նա ավելի շատ կենտրոնացավ, ինչպես հասկանում եք, իրենից հետո տեղի ունեցածին, քան ձեր հետ համատեղ կյանքին։ Լավ, հեսա ասեմ։ 16 տարեկան է ձեր աղջիկը, Ջեսիկան, ու նա չի հանդիպել եւ միակ սխալը իր կյանքում պատկերացնում է, որ դա է։ Ես մի հարց տամ, էլ ընդհանրապես ընտանիք կազմավորելու շարժառիթը բարոյական երջանիկ լինելն է, հա, այսինքն սիրել ու սիրվել։ Ձեր մոտ եղելա սեր ձեր առաջին տղամարդու նկատմամբ, այսինքն ի՞նչն է շարժառիթը, եթե չկա զգացմունք, ուրեմն կա շահախնդրություն։ Այսինքն ձեզ ի՞նչն է դրդում։ Սերը այդ մարդու նկատմամբ, եթե իս սիրում են նրան, ով ունի արժանիքներ, հա, ներ։ Ես ասացի, եթե մարդը չունի արժանիքներ, չի էլ կարող նկատել դիմացինի արժանիքները, ու չի էլ կարող իր արժանիքներով նվաճել դիմացինին, բարոյական։ Համաձայն չեմ, գիտեք, սիրում են անկախ արժանիքներից։ Պարզապես երեք անգամ չի, եթե ունեն ինտելեկտ, ունեն ինտելեկտ, ես համաձայն չեմ իմացել, որ ինքը ինձ տանում է սիրո համար։ Պետքա խոսեն արժանիքները, առաքինությունները։ Հիմար մարդիկ են, որ սիրում են ուղակի այնպես։ Իսկ հիմարները լավ չեք իմացել, տարելա ձեր դուրը չեր գալի, շուտ հետ գայիք, մնացել եք։ Այս ասեմ, ես իր հետ ուղիղ ամիս ավել ես իր հետ անկողին չեմ պարկել, ուղակի վերջում, հա, հետ գայեմ, բայց եթե դուրը վրես փակում էր, հետում էր, ո՞նց հետ գայեմ։ Վերջում էլ ստիպեց, որ այն աստիճանի էր, որ ես պետք է վերադառնեմ, լավ, շատ բարի, կուղարկեմ, կասեմ, դու աղջիկ չէիր, մի լոպե, ով էր դուրը ձեր վրա փակում։ Եկեք խնդրում եմ առաջին ամուսնությունը մի կողմ դնենք, որովհետև դրանից հետո մենք հիմա ստիպած ենք լսելու մի… Չես հավատում, ուրեմն շատ բարի, կներեք, չեմ հավատում, ի՞նչ ա նշանակում մի ամիս ինվրա դուրը փակում էր, չէր թողնի, եթե դուք ուզենայի գնայք պատուանից կնետվեք ներքև։ Որդո Չենքի երրորդ պատանից քայլը, դուք ուղակի պատասխանեք մեկ բան։ Կներեք էլի մի բան ես ասեմ։ Ձեզ ուղորթելա սերը, երբ որ դուք իրան ընտրել եք, որպես տղամարդ, էական չի, պաշտոնապես, թե մենակ որ ընտրել եք, բարոյապես, ֆիզիկապես առնչվել եք, սերն է եղել, թե հաշվենկատ ինչ որ շահախնդրություն։ Չէ, ի՞նչ ուներ որ հաշվենկատ, ոչ մի բան, ուղղակի գնացել եմ, արդեն գինեին վсё, որ ասեց, փախցրել եմ, բերել եմ ինձիկին վсё։ Ասա, բաժանվեցիք Արմանից, հաջորդ տղամարդը որքան ժամանակ նրանից հետո պատահեց ձեզ։ Մի տարի հետո։ Դուք այսօր ունեք ընդհանուր 6 երեխա, որոնցից 5-ն են ձեր խնամքի տակ։ Ներողություն, գուցե ոչ կոռեկտ է հարցս, բայց քանի տղամարդուց են ձեր 6 երեխաները։ 4 6, այսինքն ընդհանուր մի տղամարդուց ունեք 2 երեխա, ճիշտ եմ հասկանում։ Թվով 4-րդ երեխան ուր է ձեր։ Գարիկս դե չէ, արտասահման, որ ես եմ որդի գրել, շատ հարազատ մարդու եմ տվել, նեն չի որ Որթե գրել եք, թե որթե գրման եք տվել։ Չէ, որթե գրել եմ, հրաջ, ես եմ ինձ ձեռքով։ Ինչո՞ւ է պայմանավորված։ Որթե գրման եք տվել, եթե դուք ներեգություն։ Հա, որթե գրման եք տվել։ Մի վարկյան խնդրում եմ մի կոմպլեքսավորեք, հյուրին։ Դուք որթե գրման եք տվել։ Ինչ դրթա պատճառներով։ Ոչ մի, ուղղակի այդ անձնավորությունը շատ մոտ է ինք իրար հետ, հրաջ։
երեխա չուներ, 10 տարուց ավել էր ամուսնացել էր, ու ես իմ ճիշտ ասած այդ ժամանակ երեխաներս մանկատունն էին։ Աշխատանք չկար, ապրում էին գյուղում, չէի կարող պահեմ, երեխեքին տվել էին մանկատուն։ Այդ աղջիկն էլ որ գնացել էր, եկել էր մանկատուն կամ օգնություն էր տվել, տեսել էր փոքրիսը տեղ։ Իսկ ես ամեն օր գնում գալիս է երեխեքիս, չէի թողում, որ երեխեքս մնան առանց որևէ բան, քանի որ տնորենն էր լավ ինչ ճանաչում, այնց մանկատան տնորենը լավ գիտի։ Այստա ջան, բայց դուք ասացիք, որ ձեր մորը քթել էիք, որ ամուսնացաք, ո՞ր էր ձեր մայրը, որ ձեր երեխաներին մանկատան։ Մի րոպե ու մի քիչ էլ նույնիսկ քիչ ու դադարից հետո մենք իմանանք բոլոր հարցերի պատասխանները, իրականում հարցերը շատ են, իսկ պատասխաններն առավել հետաքրքիր։ Հեռու մի գնացեք։ Աշխարից կտրված, բայց կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Նա իր 6 ավակների և 4 տղամարդկանց մասին շարունակում է պատմել, դժվարություններն առաջ բերելով։ Որդե գրման տվեցիք, ասում եք ընդհանրապես լավն էր, հա, այն անձնավորությունը, ում ճանաչեցիք եւ կարծում եք ավելի լավ մայր ծնող պիտի լիներ։ Ոչ, ոչ թե որպես ինձնից լավը կլիներ, ուղղակի չէր կարում երեխա ունենալ ինքը, հետո շատ մտերմացանք իրա հետ, շատ մեր տուն գնալ գալ, ես մենք իրանց տուն գնալ գալ, մի խոսքով արազատ քույր, ոնց որ ինձ լիներ։ Հիմա ես անընդհատ զուգահեռներ պիտի անցկացնեմ ձեր արածների եւ ձեր մայրիկի քայլերի միջև։ Մի րոպե հրաժ։ Դուք 12 տարի չեք գտել, չէ՞, չեք տեսել մայրիկին։ Չեմ տեսել։ Հետո ինչպես եք գտել։ Դե ամուսնացել եմ ու մամայիս մորքուրի աղջկանով, տենց Ստեփանավանից, Չերեզներով, դե պապայիցս իմացել էի, որ մաման մորքուրի աղջիկ ունի, հորքուրի տղա ունի, Ստեփանավան Գուլաքարագյուղում, որը որ իմ հորքուրս էլ էր մոտ, տենց ամուսնությունից հետո ամուսինս գտա։ Նախաձեռնությունը ձերն է եղել, որ դուք ձեր մորը գտել եք, ոչ թե ձեր մայրն է նախաձեռն է ձեզ հետ։ Դե մայրը չէ կարող, որովհետև մայրը շատ էր վախենում հորիցս։ Այսինքն դա նշանակում է, որ ձեր մայրը պետք է իր սիրտը կողպեր, իր երեխաներին չփնտրեր, բախտի կմաճուճ։ Ես մեղավորում չեմ։ Այո, կարծում եմ, որ դա մոր գտել է մորը եւ մայրիկն էլ այսօր մեր տաղավարում է, Տիկին Հրիպսիմե Զեյթունյանը։ Հրավիրենք նրան այստեղ։ Բարի երեկո, Տիկին Հրիպսիմե։ Ուր էիք տարիներ շարունակ եւ ինչու աղջիկը գտավ ձեզ եւ ոչ դուք շփումը վերականգնեցիք նրա հետ։ Այսինքն խիղճը չկար, հա, ձեր մեջ չէր խոսում ձեր խիղճը։ Ծնողն առանց խղճի արդեն ծնող չի, եթե խիղճ եղավ, սերել չկան մնացող։ Իմ մեջ լավ էլ խիղճ կար, պրոստ իր հայրիկը շատ դաժան մարդ ա եղել։ Շատ անտանելի։ Այսինքն եթե ձեր միջավայրում կա անարդարություն, դուք պետքա տուրք տաք անարդար մարդուն ու դառնաք իրա նման։ Անտարբեր, էգոիստ։ Ոչ, ես անտարբեր չեմ։ Ոչ, մենք ինքնաարդարացում, ես ցենց եմ կարծում մարդուն։ Ոչ, Տիկին Հրիպսիմե, եկեք հարցերով այնուամենայնիվ բարձրացնենք հարցերով։ Մարդուն օշտումը անմնացոր սեր է, ինչպես նաև զավակին, ու պետք է հեքիաթներ պատմեն։ Տիկին Հրիպսիմե, եթե ամուսինը ներեգություն, եթե ամուսինը դատապարտված էր ու երեխաները տատիկի խնամքի տակ էին, ամուսինը ես ժամանակ չէի իմանում, որ ինքը դատապարտված է։ Ինչու էի երեխաներին թողել։ Ես տանելու տեղ չունեի։ Իմ մայրը խորտ է եղել, ես 2 տարեկանից մոր գուրգուրան չեմ տեսել։ Ձեր մոտ շարունակական է կարծես խորտ եւ ես գուրգուրան չեմ տեսել, ես տանելու տեղ չունեի։ Ասի լավ է իր հորը մոտ մնա, քան թե ես իմ երեխեի։ Բայց ձեր տղային տարակ չէ։ Ուճուրն էր, նա տղային տարակ։ Տիկին Հրիպսիմե, այսան ձեր երեխաներից ո՞ր երրորդն է։ 4-րդը։ Քանիսը ունեք։ 6։ Ինչպես եւ ձեր աղջիկը։ Այո։ Եթե ձեր աղջիկը չի ունեցել մայր, չի իմացել ինչ է նշանակում մայր, այսօր նա հնարավորություն ունի իր երեխաների համար մայր լինելու։ Այո, ինքը լավ մայր է իր երեխանց հանդեպ, շատ։ Դուք ձեր մեղավորության չափաբաժինը ունեք նրա մեջ, ինչ տեղի է ունեցել իր կյանքում։ Կարող է, ես չեմ կարող։ Չէ, 1000% դուք ունեք։ Իսկ ձեր մայրը ունի իր մեղավորությունը, որ ձեր կյանքը այդպես է դասավորվել։ Մահացած է եղել։ Ձեր մայրը ունի մեղավորությունը։ Բայց մահանալը եւ երեխային թողնելը դա տարբեր բաներ են, հասկանում եք։ Երբ որ ձեր աղջիկը որոշում է կայացրել երեխային տա մեկ այլ կնոջ, դուք ինչ դերակատարություն եք ունեցել այդ ժամանակ։ Կողմեք եղել, չեք ասել, որ ես սխալ եմ գործել, դու հիմա երկրորդ սխալն ես գործում երեխային տալով։ Ինչ եք ասել։ Ես կողմեմ եղել, բայց այդ երեխայի ճակատագիրը երևի դենց էր։
Ինչպես կող մեկ եղել, որ երեխային հանձնի ուրիշ ընտանիք։ Բայց որ ես անարող չկին եմ, չեմ կարա, երեք անգամ օպերացի տակ ընգած կին եմ։ Երբ դու կարողացել եք 6 երեխան ուս աշխարհ բերեք, բավականին առող չէ։ Ինչքան կարողացել եմ, ես իմ աղջկան օգնել եմ։ Ինչ եք արել։ Լավ, տիկին Ռիփցի մե։ Ես իմ երեխուն օգնել եմ։ Գանե մի վարկյան խնդրում եմ, տիկին Ռիփցի մե։ Դուք դերը չեն։ Տիկին Ռիփցի մե։ Եղել եմ, իմ երեխեքս իմ մոտ են։ Կներեք, ինչ չէ։ Տիկին Ռիփցի մե։ Դուք ինչպես արձագանքեցիք այն հանգամանքին, որ դուստրը որոշել էր որթե գրման տալ 4-րդ երեխային։ Սկզբին ես դրանից տեղակ չէի։ Դուք ընդհանրապես տեղյակ եք, որ իրական կյանքում տղամարդիկ կան։ Հաջորդին ոչ, դա իրական կյանքն է։ Իսկ իրական կյանքն ա ուերջ։ Բա ո՞նց ասեմ ես։ Դուք որպես ծնող, եթե բախտիկը մաճուկին ժամանակին թողել եք, չէ՞, դե ձեր աղջկան, նշանակում է ձեզ չի էլ հետաքրքրել իրա բարի հոգեբանական վիճակը, իրա սոցիալական վիճակը, իրա ճակատագիրը։ Ոչ, մի ռոպե հրաջ կարելի է խոսել։ Իհարկե կարելի է խոսել, տիկին Ռիփցի մե։ Իմ մայրը, ես բան չունեմ, թող քարքցի նա, ով որ վատ բան չի արել, իրականում սխալ չի, հրաջ ջան։ Շատ լավ է, որ դու աստվածաշունչ ես հիմա հիշում։ Ես շատ լավ եմ հասկանում եմ աստվածաշունչի, շատ լավ եմ հասկանում, որովհետև կյանքա, այսօր իմ մայրը արելա, փոշմանելա, չէ՞, բայց այսօր իմ մայրը իմ կողս է։ Եթե ես զգամ ինքը իրոք 100% վատ մայրա, ես այսօր իմ մայրը չէի բերի, այդ պստիկ անկյունի ինձ։ Այսա այստեղ դիրքերի դասավորության մասին է խոսքը։ Ոչ թե մայրն է ուզել հիմա ինչպես երևում, այլ դուք եք ուզել, որ մայրը երևա։ Այո, ամաչելա, բերեք սենց նայենք։ Հա, բայց ինձ ասած տեղեկությունների համաձայն, այն որ ձեր 4-րդ երեխան այսօր որթե գրված է, ձեր մայրիկի թեթև ձեռքով է։ Չէ, իմ մայրիկի թեթև ձեռքով չի, դա իմ կամ կնա եղել, որ մայրս էլ ինձ մի քիչ աջակցել է, հա, ճիշտն ասած նրա համար։ Մի ռոպե, ես էգոիստ չեմ, որ պրոստը գիտեք ինչ երեխա ունեցել եմ, ես հանել եմ վաճարկի կամ պրոստը տակ նվիրատվություն եմ արել։ Երեխայի հայրը ուր է։ Էգոիզմի արդյունքը։ Չորրորդ երեխայի հայրը ով է։ Մայրը, թեկուս ունենակ 40 երեխա, ինչ կա։ Չէ, չէ, ոչ մեկ չի գտնում, գիտի ինքը որ երեխա ունի։ Հայաստանի մեջ առաջին դիխակա։ Մայր որ որթե գրել են։ Հայաստանում կամ երկրագնդի։ Գոր մի վարկյան դուք լսեմ խոսում։ Գոր, գոր, ընկերպարը։ Հայաստանում բաներն էլ կան, հետո։ Հանգ, հարգելի փորձագետներ։ Բանը հեշտ է, չէ՞ յուրաքանչյուր։ Հանգստացեք, խնդրում եմ։ Ասա։ Ձեր ճակատագիրն են քննարկում, մենք փորձում ենք ինչ-որ մեր առողջություն, դուք հիմա ասում եք, որ դա ձեզ չի հետաքրքրում։ Արելա։ Բայց երեխեն 5 երեխու վրա որպես քրիշ կանգնած։ Ի տարբերություն ձեզ, չէ՞ Մայրիկ ջան, դրա համար դուք հորիզոնականները անց եք կացնում ձեր կյանքի ու աղջիկա։ Ձեր աղջիկ անընդհատ ասում է՝ «Վատ մայր չի, սա չինա չի հարց»։ Այդ որտեղ եք դուք այդ լավ մոր դեմ քտեսել։ Որտեղից գիտեք այդ լավ մայրը, ի՞նչա։ Ես ձեզ ասեմ, թողեք ասեմ, խնդրում եմ։ Ձեր ամուսինը է մեղավոր, ինչի մասին է խոսքը, մենք չենք հարցնում։ Խնդրում եմ, հարգելի հանդիսատես ու փորձագետներ, ի վերջո այսօր գորալու համար չենք հավաքվել այստեղ։ Հարց եք տալիս, թույլ տվեք լսենք պատասխանը նաև։ Ես ապրել եմ վատ հոր հետ։ Այնքան վատ հայր արել, որ բացեր կա, որ չեմ կարող ասել։ Առանց մոր եւ վատ հոր հետ։ Ապրես։ Ես մենակ հիշում եմ այն, որ ես եղել եմ երեխա, բայց լավ հիշում եմ, 6 տարեկան, 7 տարեկան երեխան, դա պարզ ամեն ինչ քիշի։ Ինչ ճնշումներ ա տվել իմ օրը։ Ես իմ օրը մենակ մի բան ու եմ մեղադրել։ Եթե իմ հայրը այդքան վատն էր, ինչի մեզ 3 սարկեցիր։ Չպտի մեկը 3 դառնար։ Ու ես իմանալով, որի մերի շատ վատ մայրը։ Հիմա ձեր երեխաներից յուրաքանչյուրը ձեզ չի կարող նույն հարցում մեղադրել։ Ինչու՞։ Որովհետև ես կյանքում իմ երեխեքին չեմ թողում հրաժան։ Մեկին ուղարկել եք այլ ընտանի։ Ձեր երեխաներից 4-րդը հիմա գտնվում է օվկիանոսից այն կողմ, Միացյալ Նահանգներում։ Ես իմանալով, որ իմ երեխան ընդ է ավելի լավ պետք է ապրի, ես դա խոսում եմ։ Իսկ ինչու եք մեկին տվել։ Գուցե 6-ն էլ բոլորը ավելի լավ ապրեին։ Բայց միգուցե ինքը ավելի լավ ապրում։ Երեխան, ես միգուցե սիրում են այդ երեխուն այդ տանը։ Մեծ ինչի ճանաչում է։ Ներեգություն, Ասիա, հայրը որոշման հետ ձեր համաձայն եղել է երեխան։ Հայրսքի խաբարել չէ, հայրը չգիտի, հայրը գիտի, որ երեխա կա կամ չկա, սենց բան։ Այսինքն կա կամ չկա։ Հա, չգիտի, ինքը հաստատ չգիտի, ինքը կասկածում է, բայց հաստատ չգիտի։ Ես մի հարց տամ էլի, յուրաքանչյուր։ Բայց գուցե մի վարկյան, գուցե այդ երեխայի խնամքով հայրն էր որոշում զբաղվել։ Այո, լավ, Լիլա ջան, ասենք եթե լիներ ինքը որպես լավ տղամարդ, ինչ ես այդքան վատ կինեմ, որ խոսքի օնակ լավ տղամարդկանց թողամ վատերի։ Իսկ ինչի՞ մենակ ձեզ այդ 4 տղամարդկանցից միայն բոլոր տղամարդկանցից 4 վատը հանդիպեցին։ Իմ
Ամուսին փոխել եղել է նա։ Ներքին ընձամբ է կընտրել։ Դուք ամուսին մի ասեք, հա, գոնե կողակից ասեք, որտեվ ամուսին։ Երկուսս ամուսին ա եղել, որ թողել եմ։ Անուն իմ երեխեքի համար եմ թողել օր այդ ժամ։ Այսինքն քանի տարեկան էր ձեր տղան, որ տվեցիք ու ինքը։ Մի տարեկան։ Ոչինչ, այսինքն չէ, այդ մի տարեկանում էին ու բացարձակապես ոչ մի բան չէր հասկանում։ Ինձ համար դաժե երեխան այսօր 10 տարեկան է։ Երեխան ոչինչ չէ, այնպես որ ես դաժե այդ կինը երկրորդ աղջկանս էլ էր ուզում Մոնիկային։ Իսկ միգուցե ամենաճիշտ բանը, որ Ասյան իր կյանքում արել այդ երեխային տանն է, որովհետև շատ-շատ կանայք չեն կարողանում մայրանալ, բայց դա չի նշանակում, որ նրանք վատ են։ Գանը, եթե ճիշտ էր, ապա նույն հաջողությամբ պետք էր տալ մնացած 5 երեխաներին, ինչի մեկին, ինչի ջոկողություն, ինչի պատկերացնել մեկի համար ընդամենը լավ կյանք։ Ասենք ես որոշեմ, առաջին ամուսնությունը ցախողվեց, Ասա, նույնպես չձախում։ Ասա ջան, աստված չանի, որ դες մի բան պատահի։ Ինչի՞ չտվեցիք։ Որովհետև էլ չէ, ես հազիվ այդ մեկին եմ տվել։ Բայց ինչի՞ հենց այդ մեկին։ Ինչ տարվա մեկին, ասեն դա 9 տարեկանի դեմ ես։ Ջեսիկաս այդ վաղ արդեն 7 տարեկան է։ Չէ, գուցե փորձագետների համար անհասկանալի է։ Դա այդ պահի դրությամբ ծնված վերջին երեխան է եղել։ Դրանից հետո են միայն ծնվել 5-րդը։ Մեծը կգնար այդ աղջկա, դες մեծ աչիկով կտայ։ Այսինքն դուք խնդիր չունեիք երեխան։ Ձեր երեխան դուք հանձնել եք։ Դուք հիմա շփում ունեք։ Շփում ունեք երեխայի հետ։ Ո՞նց է, ես եմ շփումը կտրել։ Ես միջով այդ գնացել եմ, եկել եմ իրան տուն, իրանք մեր տուն գնալ գալ։ Բայց այդ շփումը, որի մերեխան իմ դեմը։ Ասա ջան, հարց տամ, էլի խնդրում։ Լավ, ծնողներից երկուսն էլ պատասխանատվություն ունեն այդ երեխաների հանդեպ։ Դուք ձեր պատասխանատվության բաժինը ասում եք, որ գիտակցում եք։ Հա, գիտակցում եմ։ Բա հայրերը։ Հայրերին ես չեմ խառնել։ Ինչի՞։ Բայց ինչ իրանքով չեք խառնել։ Ինչպես չեն ուզեցել։ Դուք ձեր դուք եք որոշումը կայացրել երեխա բերելու։ Նրանք մասնակցություն չեն ունեցել։ Ասեք, եթե ես հորն ասում եմ, քո երեխան մի բանի կարիք ունի։ Ինքն ասում է, ես քեզ ստիպել եմ երեխա բերես։ Լավ, պարզ, այդեղ տղամարդ չկա հավարտված, ոչնչություն է, դա հասկացանք։ Հիմա ես էլ մի բան ասում եմ։ Ասում է, ես քեզ խնդրել եմ երեխա բերես։ Ո՞վ է ասել, որ երրորդը։ Երեխա է, լուբոյն էլ, որ մեկն ուզում ալի։ Բայց իմ ունեցած տեղեկությունների համաձայն 4-րդ ամուսինը ձեզ բռնանում էր միայն մի պատճառով, որ գնայիք ԶԱԿՍ, որ երեխաներին 150 ճանաչեր։ Այո, իմ բոլոր երեխաների համար, որ այո, 4-րդ տղամարդը։ 4-րդ տղամարդը։ 4-րդ տղամարդը։ Իսկ այդ 4-րդ տղամարդը դուք ինչի՞ չգնացիք բռնում։ 4-րդ տղամարդին թողեցիմ զուտ նրա համար, հա ջան, որ իրականում ուրիշ կան։ Որ շատ միամիտեր, հա, ուզում եք այս բոլոր երեխաների մորթեգրել։ Ոչ, ոչ։ Հա ջան, նրա համար, որ ինքը զուտ շատ խանդոտ էր, ահա, որ ծեծում էր, ահա, որ խմած գգար տունը ու չեր ասի իմ։ Ինքն այսա, եթե ինքը խանդոտ դիներ, իսկ ես բանը ծերել ամուսնանա։ Որովհետև այն կինը, որ արդեն տղամարդ է ճաշակ է, խանդով, ապրող, խառնվածքով տղամարդը չի ընտրում նմանին, ի գիտություն։ Էդի մեկ, անցանք առաջ։ Հիմա ես գործը ծայրա հեղացնեմ։ Արդեն 4 հոգու հետ եղել եք, էդի խանդոտ տղայ, որ ձեզ ընդունեցին։ Ներողություն, ես խնդրում եմ, ասա մի վարկյան, ասա մի վարկյան հանգիստ։ Ասա խնդրում եմ։ Գոր, խնդրում եմ առանց վիրավորակների, խնդրում եմ։ Ասա մի վարկյան հանգիստ, մի վարկյան հանգստացեք, ասա։ Խնդրում եմ առանց վիրավորակների։ Ասենք ընկեր, ընկեր, հանգի շարժառիթը ինքնասիրության զգացում։ Ժողովուրդ մենք ներվել ենք համանուն չեն ճանաչել, աղել է իմ ընկերը։ Ես խնդրում եմ։ Դեկի ներողություն։ Խնդրում եմ։ Հարգելիներս, ես հիմա անվտանգության աշխատակիցներին կհրավիրեմ տաղավար։ Կհրավիրեմ եւ ձեզ բոլորիդ հերթով կուղեկցեմ։ Գոր, խնդրում եմ, եկեք չկրկնեք այն պատմությունը, որ ձեզ ստիպած եղա տաղավարից անելու։ Խնդրում եմ, դիկին այդա, լսում եմ ձեզ։ Գոր, խնդրում եմ։ Ներողություն, ես կլսեմ հետո ձեզ։ Ասա հանգիստ։ Ես խնդրանք ունեմ, գոր, հնչյունային ռեժիսորին խնդրում եմ Ասայի եւ Գորի միկրոֆոններն անջատել, լսում եմ։ Ես խնդրանք ունեմ, հարգելիներս, բոլոր ներկաներին եմ խնդրում, հատկապես ինչքան հասկացա Գոր, դուք Գորն եք։ Գոր, խնդրում եմ բոլոր դեպքերում տիկնոջ հետ այդ տոնայնությամբ մի խոսեք, հանգիստ խոսեք, որ չէ, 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 բանավեճը մշակույթ է, Գոր, սիրելիս, բանավետ, ներողություն։ Համամիտ չեք, ձեր խնդիրն է։ Չէ, ես գուցե համամիտ լինեմ։ Ընդամենը համամիտ չեմ։ Ձեր եթե այսպես պետք է շարունակվի, ես խնդրում եմ այն ամենահերոս։ Գոր ջան, խնդրում եմ կոռեկտության սահմաններում։ Ես խնդրում եմ անջատել փորձագետների խոսափողները բոլորի։
Անխտիր բոլորի եւ չեմ ուզում որևէ մեկին լսեմ։ Այսպես զրուցում ենք ես, դուք, ձեր մայրիկը։ Դուք այս ամենի հետ մեկտեղ ինձ զարմացնում է ձեր քայլերը մի կողմից եւ մյուս կողմից ձեր մյուս քայլերը։ Դուք տալիս եք երեխայներից մեկին որդե գրման ու շարունակում եք փնտրտուկները ձեր ընտանիքի ու շարունակում եք ուզում եք գտնել եղբորը։ Եղբորը դեմ մեկը մոտս է աղել, են մյուսին էլ կարոտ էր վսյոտկի, ուզում է իմանայի ողջ է, ողջ է երեխեն, բայց փարկասու, որ ողջ է, ճիշտ է մանկատունից էր, էլի ամուսինը սա գտել, մորս էլ, եղբորս էլ իրար էդ ժամանակ ես հղի եմ եղել, որ աղբորս գտել է, այդ վաղ 12 տարեկան էր երեխան արդեն, 12-13 տարեկան։ Մի ուզվեք, մի ուզվեք։ Չէ, չեմ ուզում, նորմալ է։ Հուզմունքը թող անցնի, իսկ մեզ մոտ թող լինի դադար հենց հիմա Կիսաբացի եթերում, մենք կվերադառնանք մի քանի րոպեից։ 4 տարբեր տղամարդկանցից նա ունեցավ 6 երեխա, որոնցից մեկին հանձնել է որդե գրման։ Նա միևնույն ժամանակ չի ներում սեփական մորը, որ ժամանակին թողել է իրեն ու եղբորը։ Բացի մասին այսօր մեր եթերում, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ 35-ամյա Ասիա Մինասյանն ապրում է իր 6 զավակներից 5-ի հետ։ Արդեն 1 տարի է Ասիան իր անչափահաս երեխաների հետ կացարան է գտել Զատիկավանի տարածքի այս փոքրիկ տնակում։ Չստացված կապերի եւ դրանց արդյունքում ծնված երեխաների հայրերից միայն մեկի մասին Ասիան տեղեկություն ունի։ Ինչպես Ասիան է պնդում, նա հրաժարվել է նախկին կյանքից եւ ցանկանում է նոր կյանք սկսել։ Այս անգամ առանց տղամարդկանց։ Ինչու Ասիայի տղամարդիկ լքեցին նրան։ Որտեղ է նրա 6-րդ զավակը ու ինչի համար։ Ասիան չի կարողանում ներել հարազատ մորը, կիմանաք երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Աշխարից կտրված դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք եւ այստեղ եմ ուզում հրավիրել այն տղային, եղբորը Ասիայի, ում նա գտավ տարիներ անց։ Արմեն Զեյթունյանն է գալիս Կիսաբաց լուսամուտների տաղավար դիմավորը։ Բարի երեկո Արմեն, ձեզ որտեղից գտավ քույրը։ Զատիկ մանկատանից։ Քանաքերի Զատիկ մանկատումն էի։ Ձեզ вообще սպորտով է զբաղվում այդ ժամանակ։ Ո՞վ էր ձեզ մանկատուն հանձնել։ Ինձ հանձնել էր մանկատուն մամաս, դեռ դպրոցական էլ չեմ եղել այդ ժամանակ, հա, 5 տարեկան։ Այսինքն դուք հենց այն երեխան եք, ում մայրիկը ընտրել էր իր հետ տանելու։ Հա։ Տարել էր ու հանձնել էր մանկատուն։ Հա, տարել էր, տվել էր մանկատուն, դե… Դուք 16 տարի է արդեն վերադարձել եք, ընտանիք եսպես ասաց, 16 տարի առաջ է ձեզ գտել քույրիկը։ Հիշում եք այդ օրը, ինչպես նա եկավ։ Դե ընդհանուր ինքը, առաջի սկզբից ինքը չի եկ, է, սկզբից իր ամուսինն է եկել, Արմանը։ Եկավ, ես այդ ժամանակ դեռ ասեցի, սպորտով է զբաղվում, ես պետք է սպորտի գնա, հա, ինքը ինձ ասեց, որ ես քո քրոջ ամուսինն եմ ու քուրիկիդ պետք է բերեմ, տենաս ծանոթանաս, շոֆես բոլորի հետ։ Դե քանի տարի է եղել մանկատանը։ Դե 5 տարեկանից մինչև 10 12-13 էլի, հա, այդպես։ Այդ ընթացքում մայրիկը երբևէ այցելության գալիս էր։ Հաճախակեր է այցելու։ Ինչ էր, որ չէր գալի բավարար։ Իսկ ինչի պատճառով, ինչի պատճառով նա չէր կարողանում։ Դե ինքը ինձ տվել էր մոտ պահել։ Դե ինքը ինձ որ չէր, դեպես չեմ հիշում, փոքր եմ եղել, ինչի՞ չեք հարցրել։ Դե հարցրել եմ, դե հիմա բնականաբար։ Իհարկե։ Ես մենք որ իր հորից բաժանվեցինք, ես Աբխազիայում էի։ Աբխազիայի կռիվը որ սկսվեց, ես իմ երեխուն առի հետ եկա Հայաստան, բայց դոկումենտ բան չունեինք, ոչ մի բան։ Ոչ паспорт, ոչ ծննդական։ Անհնար էր էլ ապրելը վարձով, առանց դոկումենտ, աշխատանք չկար։ Հետո կողի հարևաններ էին խորհուրդ տվին, որ իր երեխեքն էին այդտեղ։ Մանկատուն տուր, ես էլ գնացի Ղարաբաղի ծառայության։ Դեկին ռիպսիմ է։
1915 թվականը լսել եք երբևէ ինչ է տեղի ունեցել։ Ինչպես են հայ մայրերը փրկել, ինչ կերպ են արել, այն որ մենք զրկանքներով են փրկել։ Ինչ կերպ է եղել։ Ինչ ծննդական ու թղթի կտորի մասին է խոսքը։ Իսկ դեր Հայաստանում առանց մեր Հայաստանում դոկումենտների շատ դժվար է։ Իսկ դուք որտեղից եք որ մեր Հայաստանը։ Դա Աբխազիայի քաղաքացի համար է։ Աբխազիայի քաղաքացի։ Դե փառք Աստուծո, մեր Հայաստանի մայրերը այդպես չեն մտածում։ Ինչի է, ինչի է ձեզ հյուրընկալող երկիրը ձեր Հայաստանը։ Դուք ազգությամբ հայ եք, ճիշտ է։ Աբխազիա հայաբար։ Նույն ձեր Հայաստանն է։ Բայց հիմա ես Հայաստան Աբխազիայից շատ եմ սիրում։ Հա, նշանակում է նաև ձեր Հայաստանը, իմ Հայաստանը։ Ես ուզում եմ ասիային հարց ուղղել։ Ասաջան, նայ։ Մենք սովորաբար շատ բալիկներ երբ որ ունենում ենք, միշտ ինչ որ միտեղ հետևում ենթագիտակցորեն մտածում ենք, որ Աստված չանի, եթե մեզ հետ մի բան պատահի, ես իմ օրինակը։ Ես գիտեմ, որ ինձ հետ ինչ էլ պատահի, եթե ամուսինս աշխարհի ամենավատ տղամարդը մի օր դուրս գա, ունեմ մայր, որը իմ երեխային հաստատ կհասցնի երազանքներին, ինչքանով որ կարողանա։ Այդ ունես 6 բալիկ, 5 մեկից ազատվել ես։ Չեմ ազատվեն, չեմ ազատվել։ Չէ, պատասխանատվությունից, պատասխանատվություն, լավ, չես ազատվել։ Ես ասաջան, որ թողեք խոսեք։ Ինչի մասին է խոսքը, դատապարտող չկա։ Ինչ է։ Ասաջան, կլսեք, խնդրում եմ։ Խոսածը ի՞նչ է բաբշե։ Մասածը սա է։ Որ ես իմ երեխուն հանձնել եմ կամ ծախել եմ։ Դուք եկել այդ փաստը։ Դու գուր մի քիչ հարգանքով էլի խնդրում եմ։ Հանգանն են հանձնել եղբորը, դալան բանա։ Կամ բարոյական գին։ Ինչ բաժարեի քավերը հաստա պահել ավտին կլեն։ Երեխան մանկատանը չպետքա մեծանա։ Հանգստացեք։ Ասա, ասա մանկատանը երեխա պահել։ Հանգստացեք գոր։ Ասա նստեք։ Ասան նստեք։ Քեզ բերան գրագետ մարդը նայ կարա իմ։ Ասա նայեք ինձ խնդրում։ Ասա մի վարքան նայեք ինձ։ Նստեք, նստեք խնդրում եմ։ Գոր։ Գոր։ Ասա նստեք, գոր խնդրում եմ դուրս եկեք տաղավարից։ Խնդրում եմ դու գոր խնդրում եմ, գոր խնդրում եմ։ Խնդրում եմ գոր դուրս եկեք տաղավարից։ Դուրս եկեք տաղավարից գոր։ Խնդրում եմ դուք վիրավորում եք մարդ։ Վիրավորում եք հիմա այդ կնոջը, խնդրում եմ մի ամեն ինչի համար։ Հետարի։ Քննադատությունը պիտի լինի առողջ գոր։ Որևէ մեկը չի ասում բա։ Խնդրում եմ ասեք առանց վիրավորանքի գոր։ Ասա, զբաղեցեք խնդրում եմ։ Գոր, խնդրում եմ առանց վիրավորանքների։ Գոր, մի ոպե մատ քեզի հարց տամ։ Մատ հարց տամ քեզի։ Դու ինձ հարցրեցիր Արմեն, դու նեղվել ես քո մամայի առած։ Դու նեղվել ես որտե՞ղ։ Չի նեղվել։ Միրո, հրեսուս մնա։ Խնդրում եմ Ասիա։ Լավ տղամարդու քինը ոչ։ Միաց, Ասիա, դուք հիմա ավելի վատ եք ձեզ պատմում, նստեք խնդրում եմ։ Դուք ինձ հարցրեցիք։ Բան չասեմ։ Նստեք։ Չի հարցրել, չէ՞ ինձ Արմեն, դու հայրս վատն է եղել։ Լռեք։ Հանգստացեք։ Հանգստացեք, Ասիա, հանգստացեք մի վարքյան։ Ավտոբուսան աշխատակիցներին խնդրում եմ ներս մտնել, գորին հանել։ Դե փաստորեն խնդրում եմ լռություն։ Խնդրում եմ գորին հանեք։ Գոր, խնդրում եմ, կամ մենք շարունակում ենք, այսպես չի կարելի, անկեղծ եմ ասում, չի կարելի։ Շնորհակալ եմ։ Դուք հիմա ընդհանրապես խառնեցիք Թաչչորին։ Ինչ արժանակում ձա ձեր հայրը ծծրա ձեր ծոցը։ Հա, ես իմ օրը ման, ես իմ մամային բեժնի մեղադրել եմ։ Մեջնի հանիցել եմ, աշխարհի ամբետ բարերն եմ ասում։ Բայց ես իմ օրը գնահատել եմ այն ժամանակ, մայր, կին, որ ճիշտ արա, պրոստը ասել եմ մամ ջան, գոնե ինձ էլ տան էիր դա։ Իսկ իմ այրը չէր իմանա, որ իմ այրը այդքան նկտի կլեր։ Ես իմ այրն ենքան վատ մարդ եղել, լրա ջան, որ ես եղել եմ 16 տարեկան։ Բերտից դուս գալուց հետո նա փորձել է ինձ բռնաբարի։ Ասենք դրանից հետո ես իմ օրը ոնց կարող եմ մեղադրել։ Եթե մի սովորական 5-4 տան մեջ, մի սենյակի մեջ, իմ այրը հղի ինձ գրկով, իմ այրը կինա բերել, կներեք 1000 անգամ լույսի տակ, իմ մոր դեմը սեքսով ես զբաղվել այդ կնոջ հետ, այդքանից հետո ես ոնց իմ օրը ասեմ։ Ասա, խնդրում եմ, ասա, հիմա խնդրում եմ նայիր ինձ, նայիր ինձ, խնդրում եմ, նայիր ինձ, հանգստացի, ջուր բերեք, խնդրում եմ, ասա հանգստացի հիմա։ Եթե չգիտես, դու իրանք չունես կարկոտ։ Ասա մի… Ես ոչխար եմ… Մենք խնդրել ենք չվիրավորել իրար, խնդրում եմ մի վիրավորեք դուք էլ։
Ես ասում եմ, լսի։ Լսի, ծավը տանեմ, ես ոչ խարեմ, ասենք իմ մայրը թողի գնա իմ աղբորը տաման կատուն մեզի բաժանի, այդ կայնց հետու ես իմ մորը ներեմ։ Ես իմ մորն եմ կտեմ, որովհետև իմ մեր։ Գանե խնդրում եմ, միացեք, խնդրում եմ ձեր մասնագիտական ունակությունները հիմա ինձ առավել քան պետք են այստեղ։ Հանգստացեք, ասեմ, եթե այս վայրենի բղավոցները չլինեն, հանգստացի, ուզում եք դադարեցնեք նկարը։ Հաստատ ուզում եք կարող ենք դադարեցնել։ Ես նորմալ եմ, քո վերջականը։ Ես խնդրումնա, ոնց որ ջունգլի ներում են, գիտեք։ Ու մենակ ձեր ցայինն է լսվում, իսկ ո՞մա կարելի է, հա, թողնել մենք էլ խոսենք։ Ամեն ինչ գորալով չի, երիտասարդ, գորալով չի։ Խնդրում եմ, խնդրում եմ։ Բոլորին խնդրում եմ լռել բացի Գանեից, Գանը լսում եմ ձեզ, հանգիստ, ասա հանգիստ։ Լսում եմ ձեզ, Գանը։ Ասա ջան, ես խոսքս շարունակեմ, հա, համարենք սա չի եղել, մի պահ խնդրում եմ, ժամանակը մի 5 րոպե հետո։ Հանդիսատես մի ավելացրեք վառելիք, հա, այդ կրակի։ Ես ոնց հասկանում եմ, դուք փորձում եք ձեր երեխաներին տակեն, ինչ որ ձեր մայրը, դուք ինչ որ դուք չեք ունեցել, անկախ նրանից ձեզ դրանից զրկել են, թե տենց է։ Հիմա ես ձեզ ուղակի հարց եմ տալիս։ Չէ՞ որ ոչ ոք վաղվա օրվա նկատմամբ վստահություն չունի։ Այ երբ որ Աստված մի արած է, դուք մի բան ինչ որ մեկիս ինձ հետ, ձեզ հետ, Աստված չանի։ Ձեր 6 երեխաները։ Դուք ձեր մորը ներել եք, չեք ներել հարցի մյուս կողմնա։ Դուք հույս ունեք, որ ձեր մայրը ձեր երեխաներին այն ինչ որ դուք չեք հասցրել տակ, այն ինչ որ ձեզ չի տվել եւ միգուցե մեղանչումա կամ չի մեղանչում։ Չէ, չի տա։ Ես այդքանը իմանալով էլի ես ասում եմ իմ մայրն է։ Ես այդքան չի պահի։ Ինչից եք վստահ, ո՞նց եք դա ասում, ինչից ելնելով։ Իմ մայրը պարզ ասում է, ես իմ կյանքը, եթե ես փոխել եմ տղամարդիկի իմ երեխեքի համար, եթե ես զգացել եմ տղամարդիկի… Ասա հանգիստ, ես քեզ չեմ քննադատում, սա հարց է ուղղակի, որովհետև ես զգում եմ, որ քո կյանքը ինչ-որ… Եթե ես զգացել եմ տղամարդի իմ երեխու վրա ձեռը բարձրացնում, եթե ես զգացել եմ խորտություն դնում, եթե ես զգացել եմ թեկուզ սիրեկանը… Ասա, բայց միևնույն ժամանակ ձեր ընտրությունն է, չէ՞ եղել, հիմա ոչ մեկ չի մեղադրում, ձեր ընտրությունն է եղել, չէ՞ որ այդ տղամարդը մուտք է ունեցել ձեր տուն, իրավունք է ունեցել երեխայի վրա, ձեր ցանկությունը չէ, ձեր ցանկությունը չի եղել ոչ մի դեպքում, որ երեխան ծեծվի ձեր տղամարդու կողմից։ Դուք դա վիրավորանք եք ընտրել, բայց նույն այդ տղամարդուն դուք եք իրավունք տվել ձեր տուն մտնելու։ Ճիշտ է, հրաճ, բան չունեմ ասել։ Ուղղակի ամեն անգամ մտածել է, որ ուրիշն է այս տղամարդը։ Իմ համար ամեն դեպքում երկակի են ձեր հանդեպ զգացողը։ Մի օր, հիմա այսօր ես խի, ինչի՞ հրաճ ջան, ես չեմ կարող նորից կապ շարունակեմ կամ որևէ բան։ Ասա, այն ու այն պատասխան եք, էլի։ Սխալ եք արել, հիմա դադարեցեք։ Իմ անցյալը ամբողջը սխալ է եղել։ Ես հիմա դու գիտես որտեղ եմ ապրում հրաճ։ Ես գիտեմ, ու այդ մասին մեզ նաև տեղեկացրեց Զատիկ երեխաների աջակցության կենտրոնի տնորենը, պարոն Աշոտը Մնացականյան, մեր լավ ընկերներից մեկը։ Եկեք նայենք էկրաններին։ Այս տարիների ընթացքում բացի լավից բադման չեմ տեսա այդ մարդուց։ Հա, եւ բարոյական առումով, եւ ընդհանրապես իր երեխաների համար ամեն ինչ, եւ այդ երեխաները իսկապես փոխեցին իրան։ Ու ինքը պատրաստ է ամեն գործ անել, միայն երեխաներին պահի։ Ու իսկ կարող է գոմում աշխատանք կատարել, անասուն ընտանիք ընտանել, առաջացնել այսօրվա դրությամբ։ Դե ունեցել է երեխաներ, ու այդ երեխաներին պետք է պահել, շատ արտահայտված սեր կա դեպի երեխաները։ Ու այդ երեխաներին պահելու համար միայնակին, ինչպես պետք է անել, դրանից էլ բխում են երևի, եթե կան այդպիսի սխալներ, եղել է դրսում, ինչ-որ գնացել է Թուրքիա, գիտեմ, ինչքան շրջել է այդ Հայաստանից, դուք չեմ կարող ասել, այդ մասով ծանոթ չեմ, բայց այդպիսի ճանապարհ ինքը անցել է։ Մոր հետ կապված ճիշտ ասած չի ուզենա այդպես ասած ինչ-որ կարծիք արտահայտեմ, այսօր իրենք միասին են ապրում, բայց ինքը այդպես միշտ ունի գնալու այդպիսի մի ներքի մի ցանկություն, միշտ գնալ, ինչ-որ տեղ գնալ, դժվարությամբ ինչ-որ մի տեղ նստում էլ, ինչ-որ մի տեղ, ինչ-որ իր համար այդ տարիքում ես մտածում եմ լավագույն երևի լուծումը կլինի, որ ինքը իր աղջկա այդ միասին իր թորիկներին պահի ներկայումս, դա լավագույն լուծումը կլինի։ Իհարկե եթե գարունը բացվի, ինչպիսի որոշում ինքը կկայացնի, ես չեմ կարող ասել։ Այսա մանավանդ պարոն Մնասականին լսելուց հետո իմ մոտ հաստատվում է ձեր վերաբերյալ երկակի այսպես զգացողությունները։ Մի կողմից ես չեմ կարողանում ընդունել դեռ այն հանգամանքը, որ դուք երեխային որդեգրման եք հանձնել, մյուս կողմից էլ չեմ կարողանում չընդունել այն հանգամանքը, որ դուք եք եղել նախաձեռնողը
մորը գտնելուն, եղբորը գտնելուն։ Հրաջ, ես կարող եմ դրա պատասխանը հոգեբան օրենտալ։ Մենակ մի բան կասեմ, ես ինքս մտել եմ եկեղեցու, Աստծուն է, գիտես ոնց, թող Աստված տեսնի, արդյոք ես վատ մայր եմ, որ ես իմ երեխուն ինձնից հեռացրել եմ, թե մի լավ անձնավորություն, որը որ իր տան լույսից մի փոքր լույս տվել է մի հատ հանգած տան ճրակ։ Մի հատ հանգստացեք, հա, խնդրում եմ։ Ես չեմ տվել, որպեսզի ես իմ երեխուն ինձնից անեմ, եթե ես հենց երևի հենց այդ դեպքն էլ փոխել է Ասիային։ Ես կարծում եմ այդ երեխայի նկատմամբ ունեցած կարոտը հիմա չի արտահայտվում, բայց ես վստահ եմ, որ Ասիան կարոտում է այդ երեխային, չի կարելի չի կապված եմ։ Սխալ մեկնաբանություն։ Շատ կապված, բայց առաջ գիտեք ոնց, ասենք օր օրի վրա մարդ ինչքան մեծանում է, ինչքան տանջանք տենում է, այդքան իր ուղեղը ավելի է զարգանում, ավելի է հասունանում։ Ես ընդամենը եղել եմ ինչ, 25 տարեկան աղջիկ, 25 տարեկան աղջիկ, որ ասենք իր երեխեքի համար լավն է ամենում։ Ես իմ երեխուն տվել եմ մանկատուն, բայց ես աշխատել եմ կողի հետ, ամիսը 25,000 դրամով նրա համար, որ ես իմ երեխեքին կիցել եմ, մոտել եմ։ Իսկ ես խոսքնակ առանց կալգոտկա, առանց դամաշնի կգնայի Մարևանից մի բան ուզենից իրանց։ Ասյա, պետք չի հիմա, այնուամենայնիվ ես ուզում իմ հարցին անդրադառնալ, Ասյա ջան, կլսես ինձ խնդրում։ Ասյա ջան, մի արդարացեք, ես մի բան եմ ուզում ասել, չգիտեմ, հետո րոպե կմնա թե չէ, ուղղակի ես ողջունում եմ ձեզ այն բանի համար, թե Երանի բոլոր աղջիկները լինեին այնպիսի, ինչպես դուք եք ձեր մոր հանդեպ, այն պայքարը, որը որ ես տեսա Մարգարիտա, սրա տակ նաև այն կա, որ Ասյա ջան, կներես, սա իմ անձնական կարծիքն է, նայեք, երբ որ դու մի բանում անընդհատ մորդ մեղադրում ես եւ քո կյանքի բերումով ինչ որ չափով դա կրկնում ես, սեփական արարքը դարդարացնելու համար սկսում ես նրան ներել, անկախ նրանից դու դա ներել ես թե չէ։ Հիմա ես Ասյային անդրադառնամ իմ հարցին, խնդրում եմ պատասխանես, դու ինքդ նշեցիր, որ մայրը տասել է քո երեխաներին չեն պահելու, դու դրա հետ հաշտես այդ որոշման հետ, եթե ինքը հարցումա չեմ։ Չէ, եթե չէ, այո թե ոչ, ու ասեմ ինչի եմ ասում։ Հա, հաշտեմ, ինչ ասեմ, ասեմ, խի իմամ ջան, արի ես քեզ սպանեմ։ Վերջ, չէ, ուրիշ բան եմ ասում։ Ես ու հիմա հաստատ գիտեմ, եթե ուղղակի ասեմ ինչի եմ ասում, ասա, լսի։ Ես իմ երեխեքին չի պահի։ Ասա, լսի։ Բայց ես ինչքան սաղ եմ, իմ մամային կպահեմ։ Մինչև մենք մեր ծնողների արածները, մեր ծնողների ապրածը սխալն ու ճիշտը չներենք, մենք մեր ծնողների ճակատագիրը անընդհատ կրկնելու ենք։ Այ երբ որ դու հիմա քո ասած այդ իսկապես հաշտ լինես, այսինքն դու չմտածես, որ դա ճիշտ կամ ոչ այդքան ճիշտ դիրքորոշումա տատիկի, որ եթե դու մեռնես, ես քո երեխեքին մանկատուն կտամ, դու պետք է ներես ու բաց թողես, որ չկրկնես։ Ես բան չունեմ, ես եմ իր ժառանգը, ինքը իմ մայրն է, ես ինչ ներեմ իմ մորը։ Վերջ, ով ներեղություն եմ խնդրում բոլորից, հերթական դաթարն է կիսաբաց լուսամուտների եթերում, մենք թեժ քննարկմանը կվերադառնանք դեռ։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում եւ Կիսաբաց լուսամուտների Family Rescue Fund-ը Միացյալ Նահանգներում մշտապես կազմնած են այն ընտանիքների կողքին, ովքեր դժվար կացության մեջ են, անկախ հանգամանքներից։ Եթե դուք էլ ցանկություն ունեք միանալու մեր գործին, ապա այս պահին օգտագործեք այն կայքը, որը տեսնում եք ձեր էկրանին։ Ընդամենը 1 ռոպեում կատարեք առցանց նվիրատվություն, օգտելով այդ ընտանիքին։ Երակի w.frf.am։ Մենք վերադառնում ենք։ Վերադառնալով, ասա, ես ուզում եմ ներկայացնել այն պայմանները, որտեղ այսօր դուք մեծացնում եք ձեր 5 զավակներին։ Նայենք։ Տարբեր տեղերով ապրելով, ասել եմ այստեղ արդեն մի տարի ապրում եմ երեխիքիս հետ։ Սա մեր, կարելի ասած, համ զալա, համ ննջարանա, մեր պստիկ խոհանոցը։ Երեխաներս առավոտից արթնանում են, հավաքում ենք, ինչ-որ գետնին ենք, հատակին ենք էս տեղը գցում, կեսը վերև, այսենք փոքրերս քնում են վերև, որովհետև ցուրտ է։ Ես ամենափոքրիս այդ քնում եմ ստեղ, որովհետև կուրց կաուտում, ինքը չի կարում, ամեն ողջ գիշեր կուրց կաուտում, քնում եմ հատակին, ստեղ մենք բոլորս ենք քնում, 7 հոգով ստեղ են քնում, ես չեմ զլանում աշխատանքին, բայց երեքս դպրոց են եթում, երկուսս փոքր են, չեն կարամ, ամենափոքրին կրծկով եմ կերակրում, որ լինի աշխատանք, կաշխատեմ, բայց մի քանի տեղ էլ դիմել եմ, անգլերենի իմացություն են ուզում, կրթություն, մի խոսքով ես չունեմ, իմս 8-ամյա կրթություն է, հենց ուրիշ աշխատանք չեմ կարողանում, շատ տեղեր էլ դիմում, արդեն 7000 աղջիկ են ուզում, ասենք մինչև 25 տարեկան։ Ասյա ջան, դու շատ քիչ դրամաբանում ես մայրիկիդ հետ կապված, այդ տիպի մայրիկից ոչինչ պետք չի ակնկալել, լինում են նմանատիպ կանայք, որ ուղղակի ծննդաբերում են, բայց մայրական ինստինկտ
չունեն ի սպար։ Դա դնենք մի կողմ, հա դնենք։ Հիմա քո կարգավիճակը։ Ես մի բան կասեմ, որ պատկերացնում եմ բոլորի ճիշտ ես արել, որ երեխայիդ ուղարկել ես։ Դա այնքան դժվար քայլ է մոր համար։ Շատ դժվար։ Սարսափելի դժվար քայլ։ Երանի թե ամենը լավ լինի։ Երանի թե դու իմանաս։ Ես համաձայնվել եմ շոշափեմ իմ երեխու հարցը նրա համար, որ ամենահեշտը։ Ով ճանաչում ես, ասում ա ծախել ես։ Ասա մի հուզվիր, հազիվ հանգստացել ես, մի հուզվիր։ Ամենահեշտը երեխային պահել կողքիդ, աչքի տակ։ Իմ երեխան իմ աչքի տակ։ Լավ է, դա ճիշտ է, դա անհրաժեշտ է, բայց առավել դժվար է երեխայից փոկվելը, երեխային փոկելը քեզնից, չգիտենք ինչ կլինի, ես չեմ կարող ասել, բայց ինչ որ արվել է լավ է սարել, բայց նայիր առաջ, նայիր առաջ, դու ի վիճակի ես մնացածին ոտքի բարձրացնել, ի վիճակի ես, ես տեսա քո տան պայմանները, քո մաքրությունը, քո երեխաների խնամված վիճակը, ապրես, բոլոր դեպքերում ապրես։ Ես աշխատում եմ որ տենց անեմ։ Ճիշտ է, դու այստեղ բոլորիս ներկայությամբ եթերում անընդհատ ասում ես, որ մորդ ներել ես եւ այլն կամ ինչ որ տեղ արդարացնում ես, բայց քանի որ դու այդպեսի մայր չես, դու քո ձակերին քո շուրջը հավաքել համախմբել ու անկախ ամեն ինչից քո երեխեքին ջերմություն ես տալիս, ես հասկանում եմ, որ դու տալիս ես իրանցեն ինչ որ դու չես ունեցել։ Հիմա մի բան եմ խնդրում, կներես ինձ իհարկե։ Ես կարծում եմ, որ դու մայր չես ունեցել եւ չունես։ Այն մորը, որին որ դու պատկերացրել ես, որ մաման տենց պիտի լինի, այդ բոլոր պատկերացումները իրականացրու քո երեխեքի նկատմամբ։ Տենց էլ կա, ես տենց եմ։ Աստված առաջ, ուղղակի միշտ հիշիր մի բան, որ մեր կյանքի տերը այնուամենայնիվ եթե մենք չենք, ապա մեր երեխանի ճակատագրերի տերը մենք ենք։ Ու մայրը այդ հույսա, այդ ուժա, այդ սերա, եթե մենք մայր ունենք, մեսնո մենք ամեն ինչ ունենք ու մեզ ամեն իրավիճակից հանող կա։ Դու քո երեխեքի համար այդ ամեն ինչը արա, որտեվ այդ 5 պատկերացրեք, ես այն երեխան եմ, այն մոր երեխան եմ, եթե իմ մայրը թեկուզ կողուսա ինձ ոչ մի բան չի անում, թեկուզ ոչ մի բան չանի, բայց այն մի միտքը, որ ես քեզ այնուամենայնիվ մեծացել եմ, այսօր ես հասկացանք, ասա մամա կա կողս, ասա ջան, հիմա դու ունես 6 բան, հիմա ընդհանրը խնդիրը այն է, որ ինքը մայրիկին համեմատում է ավելի վատ հայրիկի հետ, այստեղ հարցը պիտի նաև այդ հարցության մեջ նայել։ Մեջ ամեն ինչ։ Ու այնուամենայնիվ նաև այն, որ ասան ունեցել է շատ տղամարդիկ, չհերքենք այն, որ ասան շատ տեսքով կին է, ու եթե շատ-շատ միայնակ կանանց միգուցե եւ տղամարդիկ չլինեին, ապա ասայի կող կկարող էին շատ տղամարդիկ համախմբվել եւ միայնակ կնոջը երեխաներ ունեցող, միշտ թվում է, որ ես մեկը նրանց նման չի լինելու։ Ասա ջան, ուղղակի ես չեմ ասում 4 տղամարդիկ քիչա, որ ես երեխա եմ ունեցել։ Դու մեզ մի ասա շատ քիչ, մենք չենք քեզ դատողը։ Մի րոպե, ճիշտ հասկացա, ես ինչի կարամ ինձ արդարացնել, որովհետեւ ես մարմնա վաճառք չեմ։ Բայց քեզ ո՞վ է մեղադրում, որ դու արդարանաս։ Ես ընդամենը գտել, ուզեցել եմ գտնեմ իմ կես։ Իմ ասացել ես։ Չի եղել, չի ստացվել, ասել եմ всё։ Մի Միկել, ասեն կամ ես չեմ ուզում։ Ասա կլսես մի վարկյան։ Եթե մի ասա ջան, ես նույն բանն եի քեզ ասում, հասկանում ես։ Իմ այլ կան, բայց ես որ իմանամ, որ ինքը վերջնա, դրանից են կոմ տեղ չկա, արդեն իմ մեջ կոտրվել է այդ, ել չեմ ուզում ոչ։ Վերջին երբեք չստացեմ, մենք բոլորս մարդիկ ենք մեր սխալներով։ Գարիկ, լսում եմ ձեզ։ Գարիկ, ներողություն, ասա, լսեք։ Ցածած դեպքում դուք արժանի եք մեծ հարգանքի։ Ես ասում եմ ձեզ որպես հակառակորդի ներկայացուցիչ։ Եվ կոնկրետ դեպքում այս տաղավարում հնչած ոչ մի քննադատություն, կարծում եմ, դրական արդյունքը չի տա։ Այստեղ կոնկրետ խնդիր կա։ Կինը կարողացել է 5 երեխա պահել։ Այսօր նայում ենք մենք տեսա երիզը եւ զգում ենք ինչքան սեր կա երեխաների հանդեպ։ Ոչ մեկը սիրավունք չունենք, նա մանավանդ հակառակորդի ներկայացուցիչ։ Ես խնդրում եմ ավելի հարգանքով վերաբերենք։ Եվ ի վերջո ես մեկ էլ մի բան ասեմ, քեզ իրականում ողջունում եմ, քեզ իրականում իմացի, որ բացառիկ պատկառանք ունեմ քո նկատմամբ, եւ այն մյուս հայրերը, դու իրանց տեղը գիտես, հայրություն ճանաչել են, որոշակի պարտավորություն ստանձնել են քո երեխաների նկատմամբ։ Ասենք երկրորդ ամուսնությունս չէ, որովհետեւ ինքը լրիվ հարբեցող է, թույլ չեմ տա։ Հայրությունը ճանաչված չի։ Չէ, ոչ մեկին ճանաչված չի։ Ճիշտն ասած, ես թույլ չեմ տվել հայրություն ճանաչել։ Չէ, ես հիմա քեզ մի առաջարկ անեմ, ես պատրաստակամ եմ մասնագիտական իմ հայացներով, իմ գիտելիքներով քեզ աջակցելու, այսինքն հայրության ճանաչման խնդիր լուծենք, որպեսզի վերջիններս իրեն լուման ներդնեն քո այս դառը որդուց։
Ասինքն դու գտնում ես չունեն, հա, գումար չունեն։ Չունեն։ Առաջի ամուսինս ունի 4 երեխա։ Ամենայն դեպս կլսես ինձ մի վարքի խնդրում եմ։ Ամենայն դեպս դատական ակտով թո դա ամրագրվի, ալիմենտային պարտավորություններ սահմանվի, որպեսզի կարողանաս հույս ունենաս գոնե որ դահակցարայությունը կարող է մի որոշ ժամանակ հետո բռնագանձել հոգուդ քեզ որպես ալիմենտ։ Ես կրկին անգամ ողջունում եմ քեզ, ոչ մեկ իրավունք չունի քննա դատելու քեզ, հավատա, ողջունում եմ այս հոգին։ Գարիկ ջան, ուրեմն ցնց մի բան ասեմ։ Այս իրո իմ երեխաները ասա ջան, բոլորը մեկ ու պետ չէ լինենց ընդհանուր բոլորիս անունից խոսել։ Քննա դատելն ի՞նչ է նշանակում։ Նա սկսենք սրանից։ Քո հարցին պատասխան։ Քննա դատել ուրիշ բան է, զրպարտել ուրիշ բան է, փնովել ուրիշ բան է։ Սամեկ, երկրորդ, ես քննա դատում եմ այն, ինչը վատ է։ Ինչը օրինակելի չի հասարակության համար, իմ եսի համար, քո եսի համար։ Իսկ եթե քննադատում ենք, չի նշանակում փնովում ենք, զրպարտում ենք։ Քննադատության մեջ կա միայն խորուրդ։ Լավ, Գորջան, նախ ես կորդորեմ տոնդ փոխես, ես չգիտեմ ում հետ ոնց ես խոսում, իմ հետ ավելի փորձի։ Հարգելի փորձագետներ, սա արդեն ավելի կեն, խնդրում եմ կենցաղային մակարդակի ենք մենք։ Ամուսինը անտրի։ Ես հիմա պարզապես անջատեք, խնդրում եմ խոսափողները, ես ավարտում եմ եթերը ընդամենը մի բանով։ Ասա, ձեր կարգավիճակից վատ կարգավիճակում շատ մարդիկ են եղել այս բազմոցին նստած, քչերն են համարձակվել առաջին հերթին, խոստովանեն իրենք իրենց առաջ, որ ունեցել են սխալներ։ Դուք ունեցել եք բազում սխալներ, որևէ մեկը չի կարող դա ժխտել, ինձ թվում է առաջին հերթին դուք։ Բայց այն, որ դուք կանգնել եք ճանապարհին, դուք նույնիսկ ճանապարհի կեսին էլ չեք, ճանապարհի ինչ-որ հատվածում, ու հասկանում եք, որ հետ նայելով միակ ձեռքբերումը դա ձեր երեխաներն են, ու հիմա ատամներով պայքարում եք նրանց համար։ Ձեզ դրա համար պիտի հարգել է պետք ու ինչով կարելի է աջակցել։ Առողջություն ձեզ բոլորիդ ու ձեր ընտանիքին։ Այսօր այսքանը, եթե դուք էլ կարծում եք այնպես, որ այս ընտանիքը օգտության կարիք ունի, ապա արձագանքեք 06053317։ Հանդիպենք, ցտեսություն։